և ձեր աչքերին իստվում է, որ ասելու ոչինչ չկա, կարող եմ ուղղակի այսպես պահանջել, լուր իրար աչքերի մեջ նայել և դրանով ամեն ինչ դերևս ասած կլինենք, որովհետև մեր հայացքները մեր աչքերի արտահայտությունը դերևս իսկապես շատ կարևոր ժամանակներ ենք ապրում և ինչպես բոլոր ժամանակներում հիմա էլ ամենակարևոր հարցը է դերյալ է, թե ինչ է լինելու հաջորդին։ Ընդհանրապես շատ ընդունված է և դա բնական է, որ անելիքները հույսերի իրականացման ակնկալիքը սովորաբար կենտրոնանում է կառավարությունների, ղեկավարների, երկրի ղեկավարների անելիքի վրա և ես ուզում եմ ընդգծել, որ իհարկե մեր կառավարությունը և անձամբ ես ստանձնում ենք այդ պատասխանատվությունը և ստանձնել ենք այդ պատասխանատվությունը և այդ պատասխանատվությունը վերահաստատվել է խորհրդանական վերջին ընտրություններով, բայց նաև ընդգծել ենք, որ առաջիկա մեր ամենակարևոր անելիք այն բանից հետո, երբ մենք Հայաստանը շատ լրջորեն կարողացան արձանագրել Հայաստանի միջազգային համարումը որպես ազատ, արդար, թափանցիկ ընտրություններ անցկացնելու ունակ երկիր, և մենք արձանագրեցինք, որ մեր ամենակարևոր հաջորդ անելիքը տնտեսական հեղափոխություն անելն է, քաղաքական հեղափոխությունը վերաձևակերպելը, տրանսֆորմացիայի ենթարկելը որպես տնտեսական հեղափոխություն։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ շատ են հարցնում, որն է տնտեսական հեղափոխության մեր պատկերացում, մեր պատկերացումը չի փոխվել, մեր պատկերացումը մնացել է նույնը, ինչպես քաղաքական հեղափոխությունը հնարավոր չէ և չէր կարող տեղի ունենալ առանց յուրաքանչյուր հայի մասնակցության, առանց յուրաքանչյուր քաղաքացու մասնակցության, այնպես էլ տնտեսական հեղափոխությունը հնարավոր չի լինելու, չի լինի իրականացնել առանց մեր հայրենակիցների, բոլորի քաղաքացիների մասնակցության։ Ինչպես մենք իրականացրինք քաղաքական հեղափոխությունը, մենք ստեղծեցինք հնարավորություն, որպեսզի ամեն քաղաքացի արտահայտի իր դիրքորոշումը և երաշխավորեցին այն պահին, երբ Հայաստանի քաղաքացիները հայության մեծամասնությունը կարձանագրի իր դիրքորոշումը, ինչ ցույց կդնի իր դիրքորոշումը, կարի իր անելիքը փոփոխություններ բերելու համար մենք երաշխավորում ենք, որ այդ փոփոխությունները տեղի ունենան։ Նույնը վերաբերում է տնտեսական հեղափոխությանը, որտեղ պահանջվում է, որ յուրաքանչյուր մարդ պատրաստ լինի ինքը իր ներդրումը բերել այդ տնտեսական հեղափոխության գործին։ ժամանակակից աշխարը, ժամանակակից Հայաստանը առավել ևս հնարավորությունների երկիր է, և մեր մեծագույն խնդիրը այդ հնարավորությունների իրականացումը դարձնել իրատեսական։ Ովքեր են փոխում աշխարը, ովքեր են փոխում իրականությունը, դա անում են մարդիկ։ 21-րդ դարը այն մարդկանց ժամանակն է, ովքեր հավատում են իրենց ուժին։ Եվ հիմա եկել է մեր և մեր ժողովրդի ժամանակը հավատալու սեփական ուժին։ Գիտեք, այս ընթացքում և ուզում եմ հատկապես ընդգծել բարձրացված հարցերի համատեքստում, անընդհատ ամեն քայլափոխի մեզ հետապնդում է թերահավատությունը, ամեն քայլափոխի անընդհատ ոչ մեկ չի առաջնորդվում լավատեսության կանխավարկածով, այսօր շատերը առաջնորդվում են հոռետեսական կանխավարկածով, քիչ առաջ մենք դրա մասին ենք խոսում։ Երբ որ Հայաստանի արտաքին գործերի նախարարը կամ Հայաստանի վարչապետը գնում են բանակցությունների, դրան հետևում է հոռետեսության մի հսկայական ալիք։ Եվ բավոր
Բա որ Հայաստանի արտգործնախարարը կամ վարչապետը ենթարկվեն ճնշումներին, բա որ համաձայնության կան Հայաստանի համար ինչ որ մի աննպաստ լուծման, ինչու է մեզ առաջնորդում այդ կանխավարկածը։ Մենք էս ամեն ինչ իրականացրել ենք, մենք էս հսկայական փոփոխություններ իրականացրել ենք, մենք մեր ժողովրդի հետ քայլել ենք, որպեսզի քայլենք դեպի անդունդ, որտեղից այդ կանխավարկածը, որտեղից այդ ուղորդումը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի ժողովրդի կողմից ընտրված լեգիտիմ իշխանություն։ Իս ժողովրդի կողմից ընտրված լեգիտիմ իշխանություն նշանակում է ժողովրդին ծառայող, պետությանը ծառայող, ազգին ծառայող իշխանություն։ Եվ այնպես չի կարող լինել պարտադիր։ Եվ մեր խնդիրն է շատ պարզ։ Մենք ունենք արդյոք համազգային պատկերացում Արցախի հարցի լուծման համար։ Իհարկե ունենք այդ պատկերացումը, եւ այդ պատկերացումը մեզնից մեր հավաքական մտքի մեջ է։ Բայց մեզնից յուրաքանչյուրը պետք է շատ պարզ գիտակցի, որ այդ պատկերացման իրագործումը անհատական պատասխանատվություն է դնում մեզնից յուրաքանչյուրի վրա։ Ինչ կարգավիճակ ունենք մենք այդ խնդրի լուծման համատեքստում։ Մենք լուրջ դիտորդ ենք, ով քննադատում կամ քաջալերում դուխ է տալիս, այսպես ասած, կառավարությանը կամ դուխից գցում է կառավարությանը։ Թե մենք ասում ենք, թե մենք յուրաքանչյուրս պատրաստ ենք վերցնել մեր բաժին պատասխանատվությունը, ինչքան էլ մեծ կամ փոքր լինի այն։ Թիվ 1 պատասխանատվությունը իհարկե Հայաստանի Հանրապետության վարչապետինն է եւ կառավարությանը։ Բայց այդ պատասխանատվությունը եւ մենք կկրենք այնքան, ինչքան մեր ուժերը կներեն։ Այնքան, ինչքան մեր ուժերը կներեն։ Բայց մենք համոզված ենք, որ մենք այդ պատասխանատվությունը վստահաբար կկրենք այն ժամանակ, եթե հայ ժողովրդի յուրաքանչյուր զավա չզլանա վերցնել իր բաժին փոքր պատասխանատվությունը։ Եվ ես ուզում եմ հիշել Ամերիկայի Միացյալ Նահանգների հայտնի նախագահ Քենեդիի խոսքերը, որը ասում էր հետևյալը, թե մի մտածեք, թե ինչ է արել հայրենիքը ձեզ համար, մտածեք, թե ինչ եք արել դուք կամ ինչ եք պատրաստ անել դուք հայրենիքի համար։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պատրաստ է ամեն ինչ անել ձեզ համար, որպեսզի դուք հպարտ լինեք ձեր հայրենիքով, եւ այսօր դուք պետք է հպարտ լինեք ձեր հայրենիքով, որովհետեւ այսօր Ամերիկայից, Եվրոպայից, աշխարհի տարբեր երկրներից բարձրաստիճան պաշտոնյաներ գալիս են, նստում են Հայաստանի ներկայացուցիչի առաջ եւ ասում են՝ «Մենք ձեզնից սովորելու բան ունենք»։ Որտեղ մենք չենք հաստատում։ Բայց սա մենք չպետք է դարձնենք պարծենկոտ եւ մեծամի։ Սա պարզապես մեզ պետք է դարձնի առավել վստահ։ Սա մեզ պետք է դարձնի առավել վստահ, որ եկել է ահա մեր դարավոր երազանքները իրագործելու ժամանակը։ Եվ մենք իրագործելու ենք մեր երազանքները մի պայմանով։ Եթե մենք ամեն օրվա հետ ավելի ու ավելի միասնական ենք, եթե մենք ամեն օրվա հետ ավելի ու ավելի վստահ ենք մեր միասնականության ուժին։ 2018 թվականի ապրիլ-մայիսին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել մի բան, այնինչ Հայաստանի քաղաքացիների ներկաների երևի չգիտեմ քանի տոկոսը համարում էր անհնար, համարում էր անհնարի, որ տեղի ունենա այդպիսի բան։ Բայց դա տեղի ունեցավ, եւ դա հրաշք չէ, դա ընդհանրապես մեր հավաքական ուժի արգասիքն է։
Եվ ես ուզում եմ հիշել մեր հերապողության, բանաստեղծության հայտնի տողերը, որը ըստ էության ձևակերպում է մեր ապագա հաղթանակների բանաձևը։ Եվ այդ տողերը հետևյալն է։ Եվ մենակ չեմ, քայլում եմ, եւ մեր մեկտեղվող աչքերի մեջ հույսի արեգակ է փայլում։ Այսօր ես ձեր աչքերի մեջ տեսնում եմ այդ հույսի եւ վստահության արեգակը, հույս ունեմ դուք էլ իմ աչքերի մեջ եք տեսնում այդ հույսի, վստահության եւ անխուսափելի հաղթանակի արեգակը։